Ապացելա, որ ինքը լավ գործերի հեղինակ է եւ կատարող, եւ սա հերթական է տաքսան է, երկու հիմնական նպատակ ենք հետապնդում, մեկը, քանի որ բոլորը գիտեն, որ մենք միան աղմկահարուց ակցիա արեցինք դասախոսների կաշառակերության հետ կապված, որը փաստորեն հենց պատերին փակցված նկարներով ավարտվեց, նախ այս ակցիան իր մեջ այդ երկու ասպետները, որ նշեցի, մեկը հենց դա էր, որ պաստորեն մենք ծանրով ցույց ենք տալիս, որ ոչ միայն մեր փակցված նկարները, այլ նաև բոլոր, այս տեսնում եք, ինչքան բազմազան պլակատներ կան, դրանք ենք հեռացնում, մյուսը պաստորեն ոչ ենք անում բոլոր այլ երիտասարդական կազմակերպությունները, և ոչ միայն երիտասարդական կազմակերպությունների միանալ մեզ և աջակցել Երևանում ակտիվ պահելու գործում, որ Երևանը մեր քաղաքն է, մեր հարազատ օրանն է, և մենք պետք է մարդուր պահենք, և նաև ոչ ենք անում բոլոր նրանց, ովքեր փակցվում են, այսինքն որ բազմապովանդակ անգրագետով դիմարկում են մարդկանց, այլևս դա չանի։ Thank you.
շնորհակալություն ասեմ, երեխեք ջան։ Քանի որ չգիտեմ ծայնս բավականացնում է թե ոչ, մենք բոլորս ձեզանից շատ շնորհակալ ենք, որովհետև դուք ոչ թե միայն մաքրում եք մեր շենքերի պատերը, այլև դաստիարակում եք բավականին շատ մարդկանց, մարդիկ, որոնք կեղտոտել են, ու ցավոք սրտի այդ մարդիկ ձեր կրկնակի տարիքն ունեն, ցավոք սրտի այդ մարդիկ ավելի շատ հասուն են, և իրենց թվում է իրենք ավելի շատ բան գիտեն, քան թե դուք, բայց շնորհակալ եմ բոլորիցդ, որ Կիրակի օրը, ձեր հանգստյան օրը նվիրել եք Երևան քաղաքին, Երևանը շատ հզոր է իր երիտասարդներով, շնորհակալություն բոլորիցդ։ Կապած մի բան ասեմ, դուք բոլորդ քաղաքի հետ եք, քաղաքապետը յուրաքանչյուրիդ հետ է, ձեր կողքին կանգնած։ Այս երեխաները հայլուն են, այս երեխաները միասին բոլորով այսօր քայլ առ քայլ ամբողջ քաղաքում կներկայացնեն այս միջոցառման նպատակը։ Հարցեր են առաջացել շատ երեխաներին, հարց են տալիս, ինչի միայն կենտրոնում։ Մեր երիտասարդները շատ են, բայց կեղտոտողները կրկնակի շատ են, ու միանգամից մեր երիտասարդները չէին կարող ամբողջ քաղաքում մաքրել։ Մենք ուզում ենք հաջորդ քայլը անենք արդեն յուրաքանչյուր վարչական շրջան, բայց ուզում եմ, որ հույս ունենանք, որ այս միջոցառումը Երևան քաղաքում չի կրկնվի, որովհետև չեն լինի կեղտոտողները, չեն լինի պատին փակցնողները, չեն լինի այն մարդիկ, ովքեր կոնկրետ կմտածեն իրենց իսկ հաջողության համար և չեն մտածի Երևան քաղաքի, Երևանի բարեկարգման և Երևանի գեղեցկության համար։ Ես նորից ուզում եմ շնորհակալություն ասել մեր երիտասարդներին, ու ուժեղ և հզոր է այն մարդը, ում կողքին հավաքված են այս կան երիտասարդներ։ Երիտասարդներ, որոնց նպատակներն ու իր ձերը կատարելու ենք մենք բոլորս միասին, իսկ այսօրվա համար առաջին նպատակն է մաքուր պահենք մեր քաղաքը, մաքրենք բոլորով, և դուք լսեցիք, ես ասեցի, ցավոք սրտի մեր երիտասարդները մաքրում են իրենցից երկու անգամ տարիքով մեծ մարդկանց կերտոտած է, դա իմ համար մեծ սրտի ցավ է։ Երևան!